Առանձը շատ Գյումրիի եթերում լրատվության ժամ է, այսօր փետրվարի 23-ն է, երկուշաբթի։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը երկօրյա աշխատանքային այցով Շվեյցարիայում է։ Արարատ Միրզոյանը Ժնևում մասնակցել է ՄԱԿ-ի Մարդու իրավունքների խորհրդի բարձրաստիճան հատվածին եւ հանդես է եկել ելույթով։ Ինչպես մեր օրերի շատ այլ ժողովրդավարություններ, մեր հասարակությունը ևս առերեսվում է հիբրիդային սպառնալիքների հզոր ալիքին, այդ թվում ապատեղեկատվության, մանիպուլյացիաների եւ արտաքին միջամտության։ Դրանք թիրախային, համակարգված եւ ոչ բարեկամական արշավներ են, որոնք միտված են հասնելու հստակ նպատակների, այդ թվում ժողովրդավարական ինստիտուտների եւ մարդու իրավունքների արդյունավետ իրացման նկատմամբ մեր քաղաքացիների վստահության խաթարմանը։ Այս մարտահրավերներին դիմակայելը դարձել է մեր ամենօրյա աշխատանքը, ժողովրդավարական դիմակայունության շարունակական ամրապնդման միջոցով։ Տարիների ընթացքում իրականացված նշանակալի բարեփոխումները իրավունքի գերակայության եւ մարդու իրավունքների վրա հիմնված քաղաքականության առավել բարձր մակարդակը, ինչպես նաեւ թափանցիկ ու հաշվետու ինստիտուտներն ապահովել են զարգացման շոշափելի արդյունքներ, որոնք արտացոլված են նաեւ միջազգայինորեն ճանաչված ինդեքսներում։ Freedom House-ի ազատությունն աշխարհում 2025 զեկույցում Հայաստանը ստացել է 100-ից 54 միավոր բարձր ցուցանիշներ արձանագրելով քաղաքական իրավունքների եւ քաղաքացիական ազատությունների ոլորտներում։ Նշանակալի արդյունք է նաև այն, որ 2025 թվականին Հայաստանը զբաղեցրել է 34-րդ հորիզոնականը լրագրողներ առանց սահմանների կազմակերպության մամուլի ազատության համաշխարհային ինդեքս 2025 զեկույցում, արձանագրելով առաջընթաց նախորդ տարվա 43-րդ տեղի համեմատ։ Համաշխարհային տնտեսական ֆորումի գլոբալ գենդերային խզման 2025 թվականի զեկույցի համաձայն Հայաստանն առաջատար երկրների շարքում է կանանց կրթական մակարդակի ցուցանիշով եւ արձանագրել է կանանց ներկայացվածության կայուն աճ քաղաքական կյանքի բոլոր ոլորտներում։ Մարդու իրավունքների ոլորտում ստանձնած միջազգային պարտավորությունների համակարգված եւ արդյունավետ իրականացմանն ուղղված Հայաստանի հանձնառությանը համահունչ անցյալ տարի գործարկվել է մարդու իրավունքների ոլորտում միջազգային հաշվետվողականության ամրապնդման ազգային մեխանիզմի թվային գործիքը, Հայաստանի մոնիտորինգային թվային հարթակը։ Այն կենտրոնացված համակարգ է, որը միավորում է մարդու իրավունքների ոլորտում միջազգային եւ տարածաշրջանային մեխանիզմների կողմից ներկայացված առաջարկությունները։ Հայաստանի ներգրավվածությունը, սակայն, չի սահմանափակվում միայն իրականացման ներպետական շրջանակներով։ Մենք ձգտում ենք էական ներդրում ունենալ միջազգային իրավունքի ամենածանր խախտումների դեմ ուղղված համաշխարհային պաշտպանական մեխանիզմների ամրապնդման գործում։ Այս համատեքստում Մարդու իրավունքների խորհրդի ընթացիկ նստաշրջանում Հայաստանը ևս մեկ անգամ կներկայացնի ցեղասպանության կանխարգելման վերաբերյալ բանաձևը։ Այս բանաձևի աստիճանական զարգացումը արտացոլել է մարդու իրավունքների միջազգային իրավունքի, միջազգային հումանիտար իրավունքի եւ միջազգային քրեական իրավունքի խաչմերուկում ի հայտ եկող նոր մարտահրավերները եւ համախմբել է միջազգային կոնսենսուսը դրանց հասցեագրման միջոցների շուրջ։ Բոլոր անդամ պետությունների աջակցությունն այս կարևոր բանաձևին կլինի ցեղասպանության արավիրքին վերջ դնելու մեր ընդհանուր պարտավորության խիստ անհրաժեշտ ազդակ։ Ձերդ գերազանցություններ, տասնամյակներ տևած զինված հակամարտություններից եւ մարդասիրական ճգնաժամերից հետո Հայաստանը եւ Ադրբեջանը վճռական քայլեր ձեռնարկեցին մեր տարածաշրջանում երկարաժամկետ խաղաղության հաստատման ուղղությամբ։ Անցյալ տարի Վաշինգտոնում կայացած խաղաղության գագաթնաժողովը ոչ միայն խաղաղություն հաստատեց երկու երկրների միջև, այլև ճանապարհ հարթեց առևտրի, փոխկապակցվածության եւ մարդկանց միջև շփումների համար։ Այս ուղին կառավարությունների միջև ձեռք բերված համաձայնություններից անդին տանելու նպատակով մենք նաեւ սերմանում ենք մեր հասարակությունների, այդ թվում տուժած բնակչության միջև իրական երկխոսության եւ վստահության հիմքերը։ Թեև հակամարտության ցավալի մարդասիրական հետևանքները դեռևս ենթակա են լուծման, իսկ հեռավոր եւ ոչ վաղ անցյալի վերքերը շարունակում են մնալ բաց, մենք ընտրել ենք հաշտեցման դժվարին ուղին։ Սա անշուշտ բարդ գործընթաց է, հաշվի առնելով, որ 19 հայ պահվող անձինք դեռևս գտնվում են Բաքվում։ Առկա է անհայտ կորած անձանց ճակատագրերի պարզաբանման եւ բռնի անհետացումների դեպքերի բացահայտման անհրաժեշտություն եւ միաժամանակ տարածվում են խեղաթյուրված պատմական նարատիվներ։ Այնուամենայնիվ Հայաստանը մնում է հաստատակամորեն հանձնառու շարունակելու այս ուղին ապագային միտված հանգրվանին հասցնելու նպատակով այն գիտակցմամբ, որ խաղաղության հետագա ինստիտուցիոնալիզացումը կձևավորի առավել նպաստավոր միջավայր հակամարտության հետևանքների հասցեագրման համար։ Հարգարժան նախագահող եզրափակելով կցանկանայի ընդգծել, որ չնայած բազմակողմ ինստիտուտների վրա առկա ահռելի ճնշմանը, մենք պետք է շարունակենք մնալ սկզբունքային լավատեսության կրողներ եւ հայտնենք մեր խորին համոզմունքը, որ մարդու իրավունքների համակարգը եւ միավորված ազգերի կազմակերպությունն ինքնին այս գործընթացից դուրս կգան նորացված կարողություններով միտված իրենց գլոբալ մանդատի իրականացմանը։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը պաշտոնական այցով ժամանել է Իրանի Իսլամական Հանրապետություն։ Այս մասին նախարարը գրել է սոցցանցի իր էջում եւ կից տեսանյութ հրապարակել։
Իրանի իշխանությունները հայտնել են, որ Միացյալ Նահանգների հետ բանակցություններում պատրաստ են զիջումների գնալ միջուկային ծրագրի հարցում, պատժամիջոցների վերացման եւ ուրանը հարստացնելու իրավունքի ճանաչման դիմաց, քանի որ ձգտում են կանխել Միացյալ Նահանգների հարձակումը։ Վերլուծաբանների գնահատմամբ այս քայլը ենթադրում է, որ Թեհրանը փորձում է դիվանագիտական ճանապարհով կանխել Միացյալ Նահանգների հարվածը։ Օմանը հաստատել է, որ Միացյալ Նահանգներ-Իրան բանակցությունների նոր փուլը տեղի կունենա Ժնևում 5-շաբթի օրը։ Շաբաթ օրը Իրանի մի քանի համալսարանների ուսանողները նոր բողոքի ցույցեր են անցկացրել, որոնք հունվարին տեղի ունեցած զանգվածային բողոքի ցույցերից հետո առաջինն էին։ Հարյուրավոր երիտասարդներ հավաքվել էին Թեհրանի Շարիֆի տեխնոլոգիական համալսարանի տարածքում։ Նրանցից շատերը կրել են իրանական դրոշներ եւ վանկարկել մահ բռնապետին։ Նույն վայրում հավաքվել է նաեւ կառավարությանը սատարող մարդկանց մեկ այլ խումբ։ Ավելի ուշ բախումներ են սկսվել երկու հակադիր ճամբարների միջև։ Դեռևս պարզ չէ, թե ինչպես են իշխանությունները արձագանքել ցույցերին եւ արդյոք ձերբակալություններ եղել են թե ոչ։ Մեքսիկայի առնվազն 5 նահանգներում զանգվածային անկարգություններ են բռնկվել երկրի Խալիսկոյի նոր սերունդ թմրակարտելի առաջնորդ Նեմեսիո Օսեգերա Սերվանտեսի հնարավոր սպանության մասին լուրերից հետո։ Մեքսիկայի ազգային պաշտպանության քարտուղարությունը հայտնել է, որ Սերվանտեսը, որը հայտնի է նաև որպես El Mencho անունով, վիրավորվել է կիրակի օրը Խալիսկո նահանգի Տապալպա քաղաքում զինվորականների հետ բախման ժամանակ եւ մահացել Մեխիկո քաղաքի տեղափոխվելու ճանապարհին։ Ի պատասխան ուժայինների գործողությունների թմրակարտելի անդամները սկսել են փակել ավտոմայրուղիները, արձանագրվել են մեքենաների հրկիզման դեպքեր։ El Mencho-ի գլխի համար Միացյալ Նահանգները $15 միլիոն պարգև էր խոստացել։ ԱՄՆ պետդեպարտամենտը կոչ է արել Մեքսիկայի որոշ հատվածներում գտնվող Ամերիկայի քաղաքացիներին ապաստան փնտրել եւ մնալ բնակարաններում կամ հյուրանոցներում։ Միացյալ Նահանգների գաղտնի ծառայության գործակալները եւ ոստիկանության աշխատակիցները հրազենով սպանել են մի տղամարդու, ով ըստ պնդումների ապօրինի ներթափանցել է Ֆլորիդայում գտնվող նախագահ Դոնալդ Թրամփի Մարա-ալ-Լագո նստավայրի տարածք։ Ըստ տեղեկության շուրջ 20 տարեկան անձը Մարա-ալ-Լագոյի պահպանվող տարածքում հայտնվել է գիշերը, նրա մոտ եղել են որսորդական հրացանի նմանվող առարկա եւ վառելիքով տարա։ Գաղտնի ծառայության գործակալները կրակ են բացել տղայի ուղղությամբ, ով մահացել է։ Միացյալ Նահանգների նախագահը եւ առաջին տիկինը միջադեպի ժամանակ եղել են Վաշինգտոնում Սպիտակ տանը։ Սպանված հրաձիկը եղել է ԱՄՆ գործող նախագահի կողմնակիցների ընտանիքի անդամ։ Փոլ Թոմաս Անդերսոնի «Մեկ մարդ մյուսի հետևից» ֆիլմը այս տարվա բրիտանական կինոյի եւ հեռուստատեսային արվեստների ակադեմիայի մրցանակների սպասված հաղթողն է եղել։ Իսկ ազգությամբ ռուս աշխարհագրության ուսուցիչ Պավետ Տալանկինի եւ ամերիկացի վավերագրական ֆիլմերի ռեժիսոր Դեյվիդ Բորենշտեյնի «Պարոն ոչ ոքն ընդդեմ Պուտինի» ֆիլմը հաղթել է լավագույն վավերագրական ֆիլմ անվանակարգում։ Անդերսոնի ֆիլմը, որի գլխավոր դերում են Դի Կապրիոն, դարձել է անցյալ տարվա կինովարչույթի հիթերից մեկը, արժանանալով քննադատների դրական արձագանքներին։ Վերոնայում տեղի ունեցել ձմեռային օլիմպիական խաղերի փակման արարողությունը։ Մրցումները հիմնականում անցկացվել են Միլանում եւ Կորտինայում, սակայն եզրափակիչ արարողության համար մարզիկները ժամանել են Վերոնայի հին ամֆիթատրոն։ Արարողությունը մեկնարկել է թատերական ներկայացմամբ, որից հետո արենային մուտք գործել մարզիկները մրցույթին մասնակցող 92 երկրների դրոշներով։ Այնուհետև ամֆիթատրոն է բերվել այսպես կոչված կրակի կաթիլը, վենետիկյան ապակուս պատրաստված օլիմպիական կրակի ջահը։ Մարզիկների շքերթից հետո տեղի ունեցել այս օլիմպիական խաղերի վերջին 2 մեդալների հանձնման արարողությունը։ Արարողության ավարտին օլիմպիական դրոշը հանձնվել է հաջորդ ձմեռային խաղերի կազմակերպիչներին։ Այն տեղի կունենա 2030 թվականին ֆրանսիական Ալպերում։ Ալլա Ղալաչյան, Հորիզոն։ Պուտինն արդեն սկսել է երրորդ համաշխարհային պատերազմը, ասել է Զելենսկին Կիևում BBC-ին տված հարցազրույցում։ Նա հայտարարել է, որ Ուկրաինան չի պարտվում պատերազմում եւ այն կավարտվի հաղթանակով։ Նա կտրականապես դեմ է արտահայտվել Վլադիմիր Պուտինի պահանջների բավարարմանը, որը հրադադարի համար նախապայման է համարել ուկրաինական զորքերի դուրսբերումը ռազմավարական կարևոր շրջաններից, որոնք Ռուսաստանը չի կարողացել գրավել։ Ըստ Ուկրաինայի ղեկավարի հաղթանակն ավելի լայն ընկալմամբ Պուտինից բխող համաշխարհային սպառնալիքի վերացումն է։ Խաղաղության հաղթանակի համար պետք է կանգնեցնել Պուտինին, թույլ չտալ նրան օկուպացնել Ուկրաինան, եզրափակել է Զելենսկին։ Ամերիկայի նախագահ Դոնալդ Թրամփի հատուկ դեսպանորդ Սթիվ Ուիթկոֆը հայտնել է, որ առաջիկա 3 շաբաթում կարող են կայանալ բանակցություններ, որոնք հնարավորություն կբացեն Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի, Միացյալ Նահանգների առաջնորդ Դոնալդ Թրամփի եւ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու միջև եռակողմ հանդիպման համար։ Հիշեցնենք, Ռուսաստանի, Միացյալ Նահանգների եւ Ուկրաինայի միջև բանակցությունները տեղի են ունեցել Ժնևում փետրվարի 17-ից 18-ը։ Ռուսական պատվիրակությունը բանակցություններում գլխավորել է Ռուսաստանի նախագահի
նախագահական Վլադիմիր Մեդինսկին։ Փետրվարի 20-ին շտապօգնության մեքենայով Գյումրի բժշկական կենտրոն է տեղափոխվել 30-ամյա երիտասարդ գլխի, դաստակի, սրունքի եւ հետույքի հատվածներում կտրող ծակող վերքերով ու քերծվածքներով նրան վիրահատել են։ Դեպքը տեղի է ունեցել Գյումրիի կենտրոնական Վազգեն Սարգսյան փողոցի կանգառում։ Կանգնել է մի մեքենա, որից իջել են 4-ից 5 տղաներ, դանակներով զինված եւ հարձակվել կանգառում կանգնած երիտասարդի վրա։ Տվյալներ կան, որ դանակահարված երիտասարդը մարզիկ է։ Միջադեպի պատճառների մասին առայժմ որևէ տեղեկություն չկա։ 30-ամյա երիտասարդի վիճակը գնահատվել է բավարար։ Գյումրի բժշկական կենտրոնի փոխտնօրեն Արմեն Խաչատրյանը հայտնեց, որ տուժածը դուրս է գրվել հիվանդանոցից։ Աջափնյակում տեղի ունեցած սպանության փորձի դեպքի մանրամասնակիցներից մեկի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է կալանքը, 5-ի նկատմամբ տնային կալանքը։ Այս մասին հայտնում են քննչական կոմիտեից։ Դեպքի առթիվ նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում կան նաև ձերբակալված անձինք։ Հիշեցնենք, որ փետրվարի 18-ին Աջափնյակի Աբելյան փողոցում հնչած կրակոցների հետևանքով 1 անձ մահացել է, 6-ը վիրավորվել։ Տափողակով հոկեյի Հայաստանի ազգային հավաքականը ընկերական հանդիպում է անցկացրել Չեխիայի թիմի հետ Գյումրիի բարեկամության այգում։ Էմոցիաներով եւ բարձր տրամադրությամբ ուղեկցվող խաղը վերածվել է տոնի, համախմբելով մարզական, դիվանագիտական եւ մշակութային շերտերը։ Ընկերական խաղին մասնակցել են նաեւ Հայաստանում Չեխիայի արտակարգ եւ լիազոր դեսպանը։ Մարզականին զուգահեռ երկրորդ տարին անցկացվող հանդիպումը հարուստ էր նաեւ մշակութային ծրագրով։ Այսպիսի տրամադրությամբ Գյումրիի բարեկամության այգում երկրպագուներն ընդունեցին հոկեյի հայ-չեխական ազգային հավաքականի մարզիկներին։ Սառը եղանակին հակառակ սահադաշտում մարզական պայքարն ու աննկարագրելի ադրենալինը ստեղծել էին էներգիայով ու ջերմ տպավորիչ պահերով մթնոլորտ։ Հանդիպումն ընկերական էր եւ հավաքականները մասնակցում էին ոչ լրիվ կազմով, ամեն թիմից 12 մարզիկով։ Երկրպագուներից շատերի համար սա կարևոր իրադարձություն էր, քանի որ առաջին անգամ էին տափողակով հոկեյի խաղ նայում։ Զգում արագությունը, լարվածությունն ու հավասարապես կիսում հոկեյիստների էմոցիաները։ Շատ եմ սիրում նման ընկերական հանդիպումները։ Սրանք օգնում են իսկապես ամրապնդել երկու երկրներից բարեկամական հարաբերություններն ու ցույց տալ, թե դրանք ինչքան սերտ են։ Ամեն ինչ անում ենք ստեղծված հրաշալի մթնոլորտն էլ ավելի լավը դարձնելու համար, որ ներկաները մեզ հետ միասին վայելեն խաղի ողջ ընթացքը։ Ուզում ենք մենակ փոխանցենք բարձր տրամադրությունը, որ այսօրվա երեկոն անցնի շատ լավ, ուրախ։ Ժողովուրդը շատ է սիրում, սպորտը սենց հավաքվել, տնեցիկով, ընտանիքով, երեխեքով գան։ Խաղի ընթացքն ու տախտակի վրա փոխվող միավորները էլ ավելի լարված էին պահում երկրպագուների ուշադրությունը։ Բանկարկումներն ու անսահման ոգևորությունն էլ ավելի էին թեժացնում երեկոն։ Մարզիկների շատերի համար խաղը դեբյուտային էր, չեխերի մի մասն էլ առաջին անգամ էր Հայաստանում։ Անչափ ուրախ ենք, որ կարողանում ենք այս գեղեցիկ եւ խելացի սպորտը ներկայացնել նաեւ Գյումրիում, այս կերպ հոկեյի նկատմամբ առաջացնելով հետաքրքրություն։ Խաղն էլ, հանդիպումն էլ իրոք հաջողված կլինեն, եթե ներկաներից թեկուզ փոքր մասը ոգևորված այսօրվա խաղով ցանկանա դառնալ հոկեյիստ։ Մենք ուրախ կլինենք ընդունել նրանց մեր հավաքականի կազմ։ Թեկուզ եւ մեր խաղը ընկերական է, բայց երջանիկ ենք տեսնել, որ այն այսչափ մեծ ոգևորության ալիք է առաջացրել։ Ես առաջին անգամ եմ Հայաստանում, տպավորված եմ։ Առաջին անգամ եմ նաև հայ մարզիկների հետ խաղում եւ պիտի ասեմ, իսկական պրոֆեսիոնալ են։ Հայաստանում Չեխիայի դեսպանատան աջակցությամբ կազմակերպված մարզական հանդիպման համար Չեխիայից բերված հատուկ սառցադաշտ էր մոնտաժվել։ Չեխ մասնագետներն ապահովել էին սահուն խաղ դաշտում։ Դեսպան Պետր Պիրունչիկը ոգևորությամբ է նշում, որ իրենց երկրում հոկեյը ամենասիրված մարզաձևերից է եւ ազգային մշակույթի անբաժան մաս է, եւ ինքն էլ անմասն չմնաց խաղից։ Գիտեք, չեխերը հոկեյիստներ են, սա մեր ինքնության մի մասն է, բայց չեմ կարող չնշել, որ Հայաստանը եւս հոկեյի երկիր է։ Հրաշալի հավաքական ունեք, որ փայլում է բոլոր խաղերին։ Լիահույս եմ, որ շարունակական հանդիպումներն ու հենց այստեղ անցկացվող խաղերը կձևավորեն ամուր հիմքեր հոկեյի զարգացման համար։
Сборная просто превосходная. Մեր բոլոր ջանքերը ներդրել ենք ու ներդնելու ենք նման միջոցառումներ ունենալու համար, որովհետև Գյումրիում եւս մեկ օր ուրախ անցկացնելու համար ու Գյումրիում անցկացնելու մշակութային եւ սպորտային օր մեր համակարգացիների համար շատ դրական դիսկեր են փոխանցելու։ Մեզ համար շատ կարևոր է ունենալ սպորտային մշակույթի, ինչպես նաև մշակութային միջոցառումների լայն ներգրավվածություն, որը հնարավորություն կտա ներկայացնելու ինչպես մեր մշակութային արժեքները, այլ նաև մեր գործընկերների տարբեր պետությունների մշակութային առանձնահատկությունները։ Մարզական լարվածությունը եկավ թույլատնելու մշակութայինը, համատեղված հյուրասիրությամբ, երգն ու պարը ազգային երանգներով բոլորին շուրջ բարի բերեցին։ Ընկերական խաղում հաղթանակը եղավ Հայաստանի հավաքականինը 11-8 հաշվով։ Հասմիկ Թմասյանը, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։ Այժմ լրահոսը եւս սպառված է, նորությունների սպասեք մեր հաջորդ թողարկումներում։